Վերջին պաշտոնական տվյալներով Հայաստանում աղքատությունը ընդհանուր բնակչության 23.5%-ն է կազմում, իսկ ծայրահեղ աղքատները 3.1%-ը։ Այս ցուցանիշը նվազեցնելու համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը մշակել է կայուն զարգացման ծրագիր, որը քաղաքացիների խոսքերով հավատ չի ներշնչում։ Այսօր շատերը աշխատանք չունեն, ով էլ աշխատանք ունի, աշխատանքները արդեն վերացնում են։ Ինչի մասին է խոսքը։ Ամոն են վաճառում, նոն վաճառելու ինչ։ Իսկ իշխանավորները լկտի ձևով հայտարարում են, որ թոշակառուի ամսական թոշակի վրա ավելացված 1000 դրամից կարելի է ոչ միայն գազի եւ այլնի թանկացումները վճարել, այլև որոշ եկամուտներ տնտեսել։ Ժողովրդի դժգոհությունը իրավասում արմինների համար անակնկալ չէ, եւ հասարակության սոցիալական վիճակի պատկերը հնարավոր է շտկել երկարատև աշխատանքի շնորհիվ։ Կայուն զարգացման ծրագրով նախատեսվում է 6.8 18%-ական աղքատություն, ռեալ ծայրահեղ աղքատները աղքատների մակարդակը ինչ-որ 1-2%։ Պարոն Բաղդասարյանի խոսքերով կառավարությունն իր այս մտադրությունը չի կարողանում կյանքի կոչել միջազգային ճգնաժամի պատճառով։ Իրավները, որ մենք դրել էինք նախաճգնաժամային փուլում, արդեն կարծես թե վերանայման անհրաժեշտություն ունեցան։ Լուսինե Դեմիրճյան, Հասնիկ Պարոյան, ԱԻՊ։